Սիրելի աշակերտներ, երկրորդ դասարան։ Շարունակում ենք մաթ հայտարել նավակներով, այս անգամ մեկ նավակով։ Ձեր էկրաններին է տիպային մատային դիրքերը և որ պայմաններում է սա հնարավոր։ Նախ, երբ մենք մատ ենք հայտարում մեկ քաղաքարով, նույնիսկ եթե դա թագուհին էր, ապա անհրաժեշտ է, որ մրցակցի արքան լինի խաղատախտակի եզրին, ինչպես մեր օրինակում։ Նաև այս դեպքերում անհրաժեշտ է մեր արքայի, ուժեղ կողմի արքայի ակտիվ ներգրավվածություն, ակտիվ մասնակցություն։ Եվ մենք բազմիցս նշել ենք, որ արքաները նման դեպքերում շատ ժամանակ պետք է գտնվեն դեմ առ դեմ, նրանք զբաղեցնեն հանդիպակաց դաշտը։ Իհարկե նրանց միջև պետք է լինի մեկ վանդակ։ Եվ այս ձևաչափով նրանք թույլ չեն տա նրանց միջև եղած դաշտերը գտնվում են անհասանելի թե մեկի թե մյուսի համար։ Տեսեք, երբ դեմ դիմաց են, նրանք հնարավորինս խոչընդոտում են մրցակցի շարժը։ Եվ նման պարագաներում, երբ արքաները գտնվում են դեմ դիմաց և մրցակցի արքան խաղատախտակի եզրին է, բավական է այդ եզրային գծից հայտարել մեկ շախ և տեղի ունենում մատ։ Մյուս օրինակում մենք տեսնում ենք, որ մրցակցի արքան նույնպես խաղատախտակի եզրին է, ավելին նա գտնվում է անկյունում, իսկ անկյունում նրա շարժը ավելի է սահմանափակված խաղատախտակի եզրով, այստեղ եզրային մասերը երկու կողմից են, տեսեք։ Եվ այս դեպքում, այո, պարտադիր չէ, որ մեր արքան գրավի հանդիպակաց դաշտ։ Այս դեպքում նույնպես արքան սահմանափակում է մրցակցի արքայի շարժը, թույլ չի տալիս, որ նա փոխի իր ուղղաձիգը, և նավակը մեկ շախով նույն ուղղաձիգից հայտարում է մատ։ Սա նույնպես տիպային մատային դիրք է։ Եվ երրորդ օրինակում, այո, նույնպես արքան անկյունում է, և մեր արքան զբաղեցնում է հանդիպակաց դիրք։ Նախորդ տրամագրի օրինակով մենք կարող ենք դատել, որ այո, արքան կարող էր զբաղեցնել նաև B3 դաշտը, քանի որ մրցակցի արքան անկյունում է, նույնպես տեղի կունենար մատային դիրք։ Նավակը նույն հորիզոնականից հայտարարել է շախ, և սա նույնպես մատ է, ինչպես նաև այս չորրորդ օրինակում, նույնպես տեսեք մրցակցի արքան խաղատախտակի եզրում է, և մեր արքան զբաղեցրել է հանդիպակաց դիրք։ Հիմա ինչպես ապահովել, որպիսի արքաները զբաղեցնեն հանդիպակաց դիրք։ Նախ մենք տեսնում ենք, որ նավակը սահմանափակել է մրցակցի արքային խաղատախտակի եզրին, և սա լավ է, մեզ մնում է ապահովել արքաների հանդիպակաց դիրքը։ Հիմա եթե մենք քայլ անենք F6 արքայով և զբաղեցնենք այդ հանդիպակաց դիրքը, ապա քայլը հիմա սևերինն է, և նրանք այս ձևաչափից կխուսափեն, կփախչեն, ենթադրեն կխաղան արքա E8, և քանի դեռ արքաները դեմ դիմաց չեն, այստեղ նավակի շախը մատի չի հանգեցնի։ Շախից հետո սև արքան ունի փախուստի դաշտ, շախ և արքան դիմեց փախուստի։ Այդ իսկ պատճառով, ուրեմն սույն դեպքում, մենք քայլ ենք կատարում ոչ թե հանդիպակաց դաշտ, այլ մեկ վանդակ կողքի։ Ինչու? Որովհետև հաջորդ քայլի հերթականությունը սևերինն է, և հաջորդ քայլով սևերն արդեն պետք է շարժվեն։ Հիշեցնեմ, որ նավակը թույլ չի տալիս քայլել 7-րդ հորիզոնական, սև արքան կամ պետք է շարժվի E8 կամ G8, և E8 շարժվելով նա հայտնվեց մեր արքայի դեմ առ դեմ, սա հենց այն ձևաչափն էր, որ պահանջվում է մատ հայտարելու համար։ Սպիտակ արքան, ուժեղ կողմի արքան այստեղ սահմանափակել է բոլոր շարժը և մնում է նավակով մեկ շախ հայտարել, շախ և մատ։ Հիմա այստեղ հարց առաջացավ դասաժամին, իսկ ինչ եթե սև արքան չքայլի E8 և իրոք սա սխալ կլիներ սևերի կողմից և քայլի G8։ Ուրեմն այս դեպքում մենք սկսում ենք մրցակցի արքային հետապնդել և շարժվել նրա հետևից։ Արքա F6 և ձևաչափը կրկնվում է, հիմա քայլը սևերին է, եթե նրանք վերադարձան F8, նորից զբաղեցրեցին հանդիպակաց դիրք և ժամանակն է արդեն մատ հայտարարել նավակով Աութ դաշտից, ահա այսպես։ Եթե շարունակեցին իրենց փախուստը դեպի հաշուր, շարունակում ենք հետապնդել, արքա G6։
Այստեղ արդեն սև արքան պետք է վերադառնա, քանի որ խաղ տախտակից այն կողմ չի կարող քայլել։ Ստիպողական միակ քայլը արքայի ուտն է, եւ նավակով մեկ քայլից մենք հայտարարում ենք շախ եւ մատ։ Ինչու մատ, որովհետեւ արքաները դեմ դիմաց են եւ թույլ չեն տալիս դիմել փախուստի։ Եթե մրցակցի արքան չի գտնվում խաղատախտակի եզրին, ապա մենք պետք է ստիպողաբար նրան հասցնենք այդ եզրը։ Եվ սույն օրինակում դա հնարավոր է նավակ A7 քայլով։ Նավակ A1-ը A7 հայտարում ենք շախ, եւ արքայի հնարավոր նահանջի դաշտերն են H8, G8, F8 դաշտերը։ Սրանցից յուրաքանչյուրի դեպքում արքան հայտնվում է խաղատախտակի եզրում, այնինչ պահանջվում է։ Ենթադրենք F8 քայլելիս մենք ստանում ենք մեր առաջին տրավագիրը, որտեղ մենք քայլում ենք ոչ թե F6, այլ մեկ դաշտ կողքի, սпасելով, որ հաջորդ քայլով սևերը իրենք կհայտնվեն մեզ մեր արքայի հետ հանդիպակաց դիրքում, եւ այդ դեպքում տեղի կունենար մատ նավակ A8-ի։ Եթե նրանք խուսափում են, դիմում են փախուստի, մենք նրանց հետապնդում ենք, մենք սրա մասին արդեն խոսեցինք։ Նորից նավակ A7 հայտարարեցինք շախ, եթե արքան նահանջեր 8-րդ հորիզոնական, հայտնվում է եզրում։ Այստեղ մեկ այլ հնարավորություն արքան ունի H6 քայլելու տարբերակ, եւ ուշադրություն դարձնենք, որ նույնպես արքան հայտնվեց խաղատախտակի եզրի։ Եվ այստեղ սկզբունքները կրկնվում են։ Մեր նպատակն է, որպեսզի արքաները լինեն դեմ դիմաց։ Եթե մենք քայլ կատարենք F6, ապա սև արքան կփակչի այդ ձևաչափից։ Մեր նպատակն է, որ սևերն իրենք քայլեն եւ հայտնվեն հանդիպակաց դաշտում։ Եվ այստեղ շախմատում կիրառվում է սպասողական քայլ։ Որն է սպասողական քայլը։ Կատարվում է մեկ չեզոք քայլ, որը չի փոխում դիրքի առանձնահատկությունը։ Ենթադրենք, այստեղ նավակով կարելի է կատարել մեկ քայլ։ Նավակ B7։ Ինչ տեղի ունեցավ։ Նավակը շարունակեց հսկել այս ամբողջ 7-րդ հորիզոնականը։ Կարծես թե այստեղ ոչինչ չփոխվեց։ Բայց կարևորն այն է, որ քայլի հերթականությունը փոխանցվեց սևերի։ Հիմա քայլը սևերինն է։ Եվ սև արքայի միակ նահանջի քայլը H5 դաշտն է։ Տեղ ունեցավ այն, ինչ մենք ցանկանում ենք։ Արքաները զբաղեցրեցին հանդիպակաց դիրք։ Եվ ժամանակն այստեղ հայտարարել մեկ շախ, եւ տեղ կունենա մատ։ Նավակ H7, շախ եւ մատ։ Նորից մենք մեկ չեզոք քայլով ստիպեցինք, որպիսի սևերը զբաղեցնեն մեզ համար բարենպաստ դիրք, այսինքն քայլի հերթականությունը փոխանցելով մրցակցի։ Հիմա նորից, ինչպես մրցակցի արքային ստիպողաբար հասցնել խաղատախտակի եզր։ Սույն օրինակում, այո, սև արքան եզրում չէ, եւ մենք կարող ենք նավակ B4 քայլով ահա այսպես սահմանափակել արքային մնացած 1, 2, 3 հորիզոնականներում։ Այստեղ նավակն իր ներկայությամբ, կարծես թե իր հետագծով, կարծես թե գետ է քաշել, որից այն կողմ չի կարող անցնել արքան մրցակցի։ Եվ այս գետի մեկ ափին պետք է գտնվի մրցակցի արքան, մյուս ափին մեր արքան։ Գալի այսպես պատկերացնի։ Հիմա եթե սևերը փոխեն իրենց հորիզոնականը, եթե ադրենք խաղան D2, քանի որ 4-րդ հորիզոնականը չեն կարող քայլել, ապա մենք ավելի կսեղմենք օղակը, ընտրեն, եւ սևերին կմնա ընդամենը 2 հորիզոնական։ Սևերն ավելի շատ մոտեցան եզրին։ Իհարկե նման պարագայում ճիշտ կլինի, որ սևերը խաղան 3-րդ հորիզոնականը շարունակեն շարժվել, քանի որ եզրում նրանց մատ է սպասում։ Արքա D3, ենթադրենք, մոտենում է որպեսի հարվածի տակ առնել նավակը, եւ մենք մոտեցնում ենք մեր արքան, այսպես ասած, այո, գետի ափին, հետապնդում ենք մրցակցին։ Մոտեցավ հարվածի տակ առավ նավակը, մենք նավակը այստեղ պետք է պաշտպանենք։ Փոխում ենք կիսաթևը, անցանք արքայական թև, եւ նույնպես շարունակում ենք հսկել հետապնդել այս արքային, քանի դեռ նա չի զբաղեցրել մեզ հետ հանդիպակաց դիրք։ Արքայի նահանջից հետո հետևից գնում ենք այսպես։
մինչև նա կհայտնվի մեզ բեմ արդեն։ Հիմա քայլը սպիտակներինն է։ Եվ եթե մենք խաղանք արքա բեհին, այո, հայտնվեցին բեմ արդեն, բայց քայլի հերթը սևերին է, նրանք կփախչեն այս ձևաչափից։ Մեզ պետք է, որ մրցակիցը ինքը գա հայտնվի մեր դիմացը։ Եվ այստեղ նույնպես մենք կիրառում ենք սպասողական քայլ։ Որևէ չեզոք քայլ, մեկ փոքրիկ քայլ նավակով, շարունակելով հսկել ահա այս գետի հունը, թույլ չտալով, որ արքան շարժվի չորրորդ հորիզոնական, բայց եւ քայլի հերթականությունը փոխանցելով սևերի։ Հիմա քայլը սևերին։ Եթե նա քայլեցին C3, արքաները դեմ դիմացեն, եւ ժամանակն է հայտարարել շախ։ Շախից հետո, տեսեք, քանի որ արքաները դեմ դիմացեն, սպիտակ արքան թույլ չտվեց սևերին մտնել 4-րդ հորիզոնական։ Սևերը ստիպած պետք է փոխեն հորիզոնականը, մոտենան եզրի։ Ահա այսպես։ Եթե սև արքան այստեղ խուսափի հանդիպել հայտնվելու դեմ դիմաց եւ քայլի A3, շարունակում ենք նրան հետապնդել այս սլաքով։ Այստեղ արդեն ստիպած է, տեսեք, խաղատախտակի եզրը, այստեղ խաղատախտակը վերջացավ, ստիպած է վերադառնալ։ Նորից հայտնվեց դեմ դիմաց եւ մենք հայտարարում ենք շախ։ Հաջորդ քայլով արքան պետք է նահանջի այո, երկրորդ հորիզոնական։ Եվ այս սկզբունքը պետք է կրկնել, մինչդեռ արքան կհայտնվի խաղատախտակի եզրին։ Հաջորդ օրինակում մենք գնահատում ենք մրցակցի արքայի հնարավոր քայլերը, այստեղ նա կարող է քայլել F8, F7 եւ իհարկե D8։ D8-ի դեպքում մեզ համար սա կլինի բարենպաստ դիրք, քանի որ արքաները կհայտնվեն դեմ դիմաց։ Եվ մեր նպատակն է սպիտակ արքային զրկել ահա այս երկու հնարավորությունից։ Ինչը հնարավոր է խաղալով նավակ A2-ը, F2-ը։ Նավակը հսկելով F ուղղաձիգը ստիպում է, որ մրցակցի արքան խաղա միակ հնարավոր քայլը այստեղ, եւ արքա D8-ից հետո տեղ ունեցավ այն, ինչ մենք ցանկանում ենք։ Արքաները դեմ դիմաց են եւ բավական է այստեղ հայտարարել մեկ շախ, շախ եւ մատ։ Բարենպաստ դիրք կարելի է ստանալ նաեւ իհարկե քայլելով արքայով։ Այստեղ գնահատելով դիրքը մենք տեսնում ենք, որ նավակը պահել է ամբողջ առաջին հորիզոնականը, սև արքան կարող է քայլել G3 եւ G2-ս։ Եվ դա հնարավոր է իհարկե նաեւ H3։ Մենք կտեսնենք, որ ցանկալին հենց H3 քայլ։ Եվ սա կարելի է համանափակել արքայի 1 քայլով, արքա F3, եւ մենք այլևս թույլ չենք տալիս, որ G2, G3 սև արքան քայլ կատարի։ Այստեղ սևերի միակ նահանջը մնաց H3, սա միակ քայլն է։ Արքա H3, արքաները հայտնվեցին դեմ դիմաց եւ ժամանակն է հայտարարել շախ։ Շախ եւ մա։ Մենք փաստորեն արքա F3 քայլով ստիպեցինք, որ սև արքան խաղատախտակի եզրից դուրս չգա։ Դա 1 եւ 2-ը զբաղեցնի մեր դիմացի դաշտը, հանդիպակաց դաշտը։ Հիմա կատարելով վարժություն թեթերի առաջադրանքները, մենք կամրապնդենք մեր ուսումնառությունը, այսպիսով դաս 41 տրամադիր 1։ Պետք է հայտարարել մակ 2 քայլից եւ ինչ ենք տեսնում։ Մրցակցի արքան այո խաղատախտակի եզրում է, նավակը նրան պահում է այդ եզրը, թույլ չի տալիս այդ եզրը լքել, եւ սևերի միակ շարժելու հնարությունը այստեղ հաշուտ դաշտն է։ Հիշենք, որ նման դեպքերում մենք հետապնդում ենք, մենք այս արքայի հետևից գնում ենք։ Փաստորեն առաջին քայլը կատարելով արքա F6-ը ժեմեց։ Միակ նահանջը այո հաշուտն էր, եւ սև արքան հայտնվեց խաղատախտակի անկյունում։ Սայն դեպքն է, երբ պարտադիր չէր գտնվել դեմ արդեն, քանի որ անկյունում է այստեղ կարելի է գտնվել մեկ դաշտ հարևանությամբ։ Եվ այո, այստեղ բավական է հայտարարել մեկ շախ, նավակ F7 եւ F8, շախ եւ պարզվում է, որ սա մատ է։ Տրամագիր 2-ս։ Մրցակցի արքան խաղատախտակի եզրին է, եւ մեր նպատակն է թույլ չտալ այս եզրը լքել, ինչը հնարավոր է արքա B4 քայլով։ Եվ մենք կարող ենք մեր արքայով սահմանափակել այս B4 դաշտը, խաղալով արքա B2-ը C3։ B4 դաշտը այլևս փակ է, միևնույն ժամանակ նավակն իր ամբողջ 5-րդ հորիզոնականը պահել, եւ սպիտակ արքայի միակ նահանջը այստեղ
A3, սա ստիպողական քայլ է։ A3-ի դեպքում սպիտակ արքան հայտնվեց սև արքայի դեմ արդեն, և բավական է այստեղ մեկ շախ հայտարարել նույն ուղղաձիգից շախ և մա։ Դրամագիր 3, այո, արքաները արդեն են դեմ արդեն, և բավական է այստեղ մեկ շախ հայտարարել, բայց այս դեպքում դա հնարավոր չէ, քանի որ նավակը կհայտնվի սև արքայի հարվածի տակ։ Մեր նպատակն է այս արքային մեկ դաշտ հեռացնել, դա հնարավոր է արքայով խաղալ D3-ից E3։ Արքա E3, հաստորեն նավակը հսկում է ամբողջ C ուղղաձիգը, երկրորդ հորիզոնական սև արքան չի կարող քայլել, նորից քայլը ստիպողական է, պետք է քայլի E1։ E1, նույնպես արքաները դեմ արդեմ են, և այստեղ արդեն նավակով հնարավոր է շախ հայտարարել, քանի որ նավակը այս պահին գտնվում է սև արքայի հարվածային տիրույթներից հեռու, շախ և մա։ Դրամագիր 4, ինչպես անել, որ սպիտակ արքան հայտնվի մեր արքայի հանդիպակաց դիրքում, պարզապես սահմանափակելով, զրկելով նրան այս մյուս այլընտրանքներից, որպեսզի F ուղղաձիգի վրա F8 և F7 դաշտը չկարողանա քայլել։ Փաստորեն նավակը տեղադրելով F ուղղաձիգի վրա, ընդրեմ, մենք զրկեցինք այս երկու տարբերակից։ Ստիպողական քայլը այստեղ արքա D8-ն է, արքաները դեմ դիմաց են, և նավակը հայտարում է մեկ շախ։ Նավակ F5-ը քայլեց F8։ Շարունակում ենք դաս 42 տրամագիր 1, հիշեցնեմ, որ խնդրի պահանջներից էր նաև կանաչ գույնով ներկել թույլ կողմի արքայի հնարավոր քայլերը, ինչու է դա կարևոր։ Մենք տեսնելով այլ ընտրանքները, զրկում ենք դրանցից մի քանիսը, թողնելով մեզ համար բարենպաստը, դրանով իսկ ավելի հեշտ են գտնում խնդրի լուծումը։ Նաև շատ ցանկալի է, որպիսի ահա այստեղ գրանցել քայլերը և ոչ միայն սլակներով նշել։ Խնդրեմ, ահա այսպիսին է տրամագիր 1-ը, և կանաչ գույնով նշեցինք արքայի հնարավոր քայլերը։ Հիմա մենք այս երկու տարբերակը կարող ենք թույլ չտալ նավակ ամեկ քայլով։ Խնդրեմ, մենք հսկեցինք A ուղղաձիգը, և միակ հնարավորությունը մնաց արքա C8-ը, արքաները զբաղեցրեցին հանդիպակաց դիրք, և ևս մեկ քայլով մենք հայտարարում ենք մատ։ Նավակ A1, A8, շախ և մատ։ Դրամագիր 2, նույնպես տեսնենք մրցակցի արքայի, թույլ կողմի արքայի հնարավոր քայլերը, և մեր նպատակն է թույլ չտալ, որ արքան եզրագիծը լքի։ Ահա այս երկու դաշտը հսկել է պետք, Ժ4 և Ժ5 դաշտերը, ինչը հնարավոր է արքա F4 քայլով։ Տեսեք, արքա F4-ից հետո մենք հսկում ենք ահա այս Ժ4, Ժ5 դաշտեր, և մնաց միակ տարբերակը սևերին քայլել H4։ Այդ դեպքում նա կհայտնվի մեր արքայի հետ դեմ արդեն, և բավական է արդեն մեկ շախ հայտարարել, նավակ հաշվեց շախ և մատ։ Դրամագիր 3, սկզբունքը նույնն է, սև արքան կարող է քայլել, լքել եզրը, քայլել B7, B6, ինչպես նաև մնալ A6 դաշտում, սա ցանկալի է, որպեսզի նա մնա եզրում։ Փաստորեն մեր նպատակն է զրկել ահա այս երկու հնարավորությունից, ինչը հնարավոր է արքա C6 քայլով, ընդրեմ, արքան հսկեց B ուղղաձիգը, միակ հնարավոր քայլը սևերի կողմից դահա է զբաղեցնել այս A6 դաշտը, արքաները դեմ դիմաց են, և ևս մեկ քայլից տեղի ունենում շախ և մատ։ Եվ տրամագիր 4, նույնպես ներկելով մրցակցի արքայի քայլելու հնարավորությունները, մենք տեսնում ենք, որ այո, ցանկալի է, որ արքան հայտնվի H4 դաշտում, որպեսզի այն լինի մեր արքայի հանդիպակաց դիրքում։ Այս երկու դաշտը զրկել է պետք այս հնարավորությունից, Ժ6, H6 դաշտեր, և դա հնարավոր է նավակ F6 քայլելու։ Տեսեք, նավակը հսկեց այս ամբողջ 6-րդ հորիզոնականը, և սպիտակ արքային մնում է քայլել միայն H4, արքա H4, արքաները դեմ դիմաց են, և բավական է հայտարարել մեկ շախ, շախ և մատ։ Շնորհակալություն և մինչ նոր։